Արփի Մեդիան ներկայացնում է։ Հաղորդման գործընկերն է Արփինետ ընկերությունը։ Հաղորդման գործընկերն է Դուջի ընկերություն։ Օր 13-րդ։ Ձեռքդ դիր գլխիս։ Առավոտ էր։ Լորվա անսպասելի առավոտներից մեկը։ Լավը։ Դպա լավը։ Թանգարանը ունի երկրորդ հարկ։ Երկրորդ հարկն է, սա մեր գյուղում բանաստեղծ Սարգիս Խարազանի անկյունն է, իր ամենօրյա օգտագործման բաժակն է, սրճի թանաքն է, թանաքամանով ակնոց, սանր, դանակ, մուշտուկ, ճիշտ եմ հիշում անունը, ծխող այլ ինքը, ինքը եղել է գույր, գույր, ունի մի 17-18 բանաստեղծներ ժողովածու։ Իրաճամպրուկը, ձերքի, պայուսակը, իսկ ես տեղ։ Եթե տպավորությունները մատենաթանրան հաճախումները իրենց տպավորությունները գրեմ են։ Գուրթան գյուղը այցելելիս և այստեղ… Սա ու Գուլիկյան, 1989 թվական։ Թանգարանի բացման ժամանակ 89 թվական։ Լոռուց մի հատված։ Երկու նկարն էլ ինքնան նվիրել Գուլիկյանը։ Շատ սիրուն կոլորիտային։ Ճարտարապետական ուշարձաններին Կողեսի 3 տուտիկ իշխանի մահարձանը, 3 աղբերն է զոհվել մոգոլական արշավանքի ժամանակ, այդ էլ մեր հնևանքի հին վիճակը, Վերևի նկարը։ Պարոն Կիրակոսյան, շենքը բավականին հինը արդեն, մեծ շենք, ձեր շենք, այս ամբողջը, որտեղ եք պատրաստվում, պահեք, ինչ եք ձերնարկում, ինչ աշխատանք։ Գյուղի մշակույթի կենտրոն արդեն պատրաստա, պետք տեղափոխենք 3 սենյակ եմ հատկացրել, 3 բաժինել ես արդեն Լոռվա, մեր գյուղին հատուկ կահավոր անկա, հիմնականում 50-60-ական թվականների շնչով։ Կարող եմ բացել։ Խնդրեմ։ Նարակները։ Մենք սրավուվ հետ ենք ավանը։ Հելունով կատարված աշխատանքներ։ Հավախուն է, 40-ական թվականներին։ Հին։ Ես տորվն է, խալի են գործում։ Զգեստապահարան։ Պատևոն։ Ուզում եմ բացեմ, ուզում եմ բացեմ։ Եթե կբացվի։ Հա, բացվեց։ Ուղակի այսպես, ներսեց։ Սրնեց, դարապնեց։ Ոյս հուր, սպասենք ես սապանքին է։ Ճարճար ու մահանությունից արդեն։ Սնդուկ։ Սնդուկ։ Այստեղ բան ունեք պահված։ Ինչպես։ Լավ, դե չեմ բացում, նկարները կապված նկարների հետ։ Նկարները նամաշխարային պատերազմին մասնակցել է, նրանք էլ մասնակիցներ հինք հոգի, մեր գյուղից մարդ կա, մեջները։ Ես է ժամացուսա 1800-ական թվականների երևի շվեցարական զանգով, բանով, երաշտությամբ։ Երգումա։
ձայն ունի։ Ներսից երևի պետք է լարենք։ Հա, ինչ-որ բան։ Հա, մեխանիզմ։ Մասնագետը կսարքի։ Այս մութաֆա չէ։ Մութաքա, բարձ։ Թաղթ։ Հելյոնով կատարած աշխատանքներ։ Պատիֆոն։ Պատիֆոնը արդեն չի աշխատում։ Սեղանա, կարի մեքենա, էլա տեսելա, կորպուսա։ Ու բոլոր կարի մեքենաները ցանկացած գյուղ, որ մտնում ենք, այո։ Հիմնականում աշխատակորություն դրա հարկել են, եւ հիմնականում արել են դրանք երիտասարդ աղջիկները աշխատակորություն։ Հայելի, այստեղ մոմակալներ կան պահված։ Լավ, գիշերային։ Զարդատու փասը, ուղղակի։ Երևի։ Պահված։ Իսկ այստեղ։ Այսել։ Հա, էլի։ Մի հատ վարսավիր ունեինք, նայատվել։ Այլ մի փայտիս ասարկված զարանք գդալ, մանալի, պատարակաղ տանակ, մի փայտիս երդականությալ։ Շատ է դա գրքիրը։ Սեր փոքր երեխայի։ Փոքր օրորոց երեխայի։ Սրան կոչմ է շիբեք։ Տղի և աղջկա, այս տղի այս աղջկա։ Այսինքն երեխեն մեծացել է առանց իր վերմակնու, ներքնակը թացանելու։ Հա։ Չի միզել։ Սրանք օգտագործվել են մեզ հիմա, ուչելա ներքև, ներք ամանա դրածել է։ Ու թափվել է դրա մեջ։ Հարթուկ ունենք ածուխով, որ միշտ եղել է այն թվերին։ Նկարներում ովքեր են։ Չեմ կարող ասեմ, անծանոթ մարդիկ են, մեր գյուղի նկարչի։ Հա։ Էս էլ փայտա, փայտի։ Կարմիր։ Հա։ Բավականին գեղեցիկ։ Բոլոր իր տներում էլ եղել են սենց։ Հիմա է, որ չկա։ Հա։ Փչեցին ենք ու անցան ֆալերային։ Բայց շատ ավելի գեղեցիկ, ավելի ամուր։ Ամեն դեպքում շենքը կարիք ունի կամ վերակառուցելու, կամ ավելի շուտ տեղափոխվի։ Տեղափոխելու։ Մի ամիս հետո կտեղափոխվի։ Շատ լավ։ Անցնենք ենք ու։ Գնանք։ Շնորհակալ եմ շատ։ Ինձ ներեն համեցի։ Հավանեցի մեր հանգարանը։ Հա, ռավ, հավանեցի։ Շատ սիրուն է, ափսոս, որ պետքա ամեն դեպքում տեղափոխություն արվի, որովհետև նմուշները կարող են վնասվել։ Ուսով եմ հաջորդ անգամ գալուս են չի կամ վերելու հասկանանք կամ տեղափոխ հասկանանք։ Հա, ռավ ջան, ախր ես էլ հուսով եմ հաջորդ անգամ մի քիչ բոյկաշած կլինի։ Լավ, շնորհակալ եմ, ես գնամ։ Շատ գործեր, տեղեր ունեմ դեռ մտնել։ Հիմա մտնենք դուրս, շունենք, հետո կգնանք։ Լավ, համոզեցին, գնացինք։ Գնացինք։ Stay tuned, լավ մնացեք։ Ռավ, ի՞նչ ես գերել, որ տենց բո ես քաշել։ Դպա լավը։ Հոգևոր սնունդից հետո անհրաժեշտ է մաքուր օդ շնչել։ Իսկ կուրթանի շրջակայքում ամենամաքուր օդը հենց այս սալի գագաթին է։ Համել եկել է սոլֆեջոյի խորացված ուսումնասիրելու պահը։ Այստեղ մարդիկ գալիս են ուխտագնացության, թե Հա։ Այնտեղ ծառ տեսա, երազանքի ծառ է կոչվում։ Զգուշ։ Պահել ես, կապել ես։ Թե չես փորձել դեռ։ Բա եկել հասել ենք այստեղ, կարելի է կապել, ոչ թե կարելի է պարտադիր։ Ինչ որ մեր հայտնի մասնակիցներ ասելնա գործ, չէ՞։ Ինչպես միշտ մեր գանձերից։ Ներս մտնենք։ Այստեղ էլ կան խաչքարեր։ Սա խաչքարը։ Իսկ մա
Երևի հազարավոր մարդիկ էստեղ գալիս, աղոթում ու աստծուն խնդրում են, ինչ-որ մի բան, կամ էլ շնորհակալ են լինում։ Լար ես գոմ։ Դու էստեղ բարձրացել էիր։ Ես։ Հա։ Առաջին անգամ ենք երկուսով փաստորեն։ Հա, իհարկե։ Արի երկուսով միասին երազանք պահենք։ Աստծուն խնդրենք, որի կատարածի։ Ապրես։ Հա, լավ։ Դուրս գանք։ Հա, լավ։ Հասանք էստեղ, խոստումս կատարեմ։ Ես իմ խոստումը կատարեցի։ Դու քո խոստումը այո կատարեցիր, Ապրես լավ ջան։ Մնացի ես, ինչ էի ասել։ Սոլֆեջոյից ենք խոսելու։ Ճիշտ է, նոտաները գիտես, չէ՞։ Այո։ Դո ռե մի ֆա։ Դո լա սի դո։ Վսյո, գիտես, տեղում է։ Հետո ունենք սոլի բանալի, էլ ինչի բանալի։ Բա։ Բասի։ Հիշում ես ներքևի օկտավաները։ Չես հիշում։ Բա հիմա դոմինանտ սեպտը ոնց պիտի կազմենք։ Մի կերպ։ Մի կերպ։ Դե ինչ ասեմ, դո, մի, սոլ, դո, այդ չորս նոտաներ իրար հետ կազում են դոմինանտ սեպտ, ռե, ֆա, լա, ռե, մի, սոլ, սի, մի, ֆա, լա, դո, ֆա, ըհը, այդ դոմինանտ սեպտ են կազմում, բայց հետարքիր գիտես որնը, այս բնությունը, այս երաժշտությունը, այս ինձ քամին, որ խփում եմ, սոլֆեջո, ինչ նոտա, բնության երաժշտություն ինքը տեղով մեկ հրաշքա։ Ձեր գյուղը շատ լավն էր, ձեր մարդիկ։ Հոգիդ ուզում ա երգում ա, ուզում ա պարում ա, մի տեսակ ուրիշ էր։ Շատ լավ էր։ Դու ինչ կասես։ Լավ տպավորություններով ես գնում մեր մոտից։ Լավ տպավորություններով որ գնում ես, էլի կգաս ուրենա։ Հաստատ էլի գալու եմ, որովհետև այստեղի մարդիկ էլ էին շատ լավը։ Այստեղի օդը, արևը, հյուրասիրությունը, բնությունը, կենթանիները, նույնիսկ են հավը։ Այստեղ ձագուկներն էլ են շատ լավը, սիրեցի բոլորին։ Հա, լիա։ Քեզ հետ ստանում եմ Երևան։ Հա, չես մնում։ Արի մնա հոպարիտ մոտ։ Չես մնալու, հետս գալիս ես, բայց մի պայմանով։ Հետո էլի հետ են գալու մի օր ես գեղեցիկ բնությունը վայելելու համար։ Հա։ Ահա, այդ էլ որոշեցինք, տեսար, հիմա ինչ էինք որոշել վերջնական, մեր վերջին խոսակցությունը եղել էր, որ դու պիտի ամուսնանաս, հետո ես գալիս եմ, հարսի պարն եմ բեմադրում, դու ես որ հետ կամ, ամեն դեպքում, ես ուզում եմ, որ դու մենակ ինձ չդիմավորես։ Ապագա հարսիկի հետ դիմավորես, բայց ես շուտ եմ պատրաստում հետ կամ, բրավ ջան։ Այնպես որ շուտ եմ պատրաստում։ Դե նայ, խոսքես տվել, լիանել վկայ աղե, չէ՞ լիա։ Վերջ, որոշեցինք։ Չգիտեմ, ուզում եմ շնչեմ այս օդը, ասենց գրկեմ լոռին, ափերիս մեջ առնեմ, գրկիս մեջ առնեմ։ Ու ասեմ, որ ես քեզ շատ սիրեցի լոռին, կուրթան, կուրթանի մարդկանց։ Դե ձեզ էլ։ Որովհետև մենք էլ ենք այդ մարդկանց գտնում։ Հաստատ։ Կուրթանցիների։
Հաստատ արժեր գալ, հասնել ես տեղ ռավ ճանապրես, սիրուն էր։ Լեա, հո չես հոգնել։ Լավ էր չէ։ Ես էլ շատ հավանեցի։ Միանշանակ։ Նորից հետ գալու ակնկալիքով, ռավ ճան։ Լավը։ Եվ գիշերը, եվ ցերեկը այս օտար երկրում, հետո, հետո ժամանակը խանգարում է, գնում եմ, գնում, եվ գիշերը, եվ ցերեկը այս օտար երկրում։ Այ ամաչկոտ, ես ինչ շունիկա, ով այս շունիկը, են Վալոտ պապինա, հա։ Դուրս է գա։ Ինչ շուներ անցավ։ Տեսար ինչ մեծ էր։ Հասանք Վալոտ պապի։ Ո՞խ։ Գյուղեր ունեք, ասեմ։ Բարև Վալոտ պապի։ Բարև հազար բարի։ Ո՞նց եք։ Ոչինչ, լավ ենք։ Ես ինչ է, կինո եք անա։ Եկել ենք ձեզ նկարենք։ Տեսնենք ոնց եք ապրում, ես սիրուն կուրթանի մասին պատմենք։ Եկա բո Հասմիկը։ Հասմիկը։ Հա, իմ հարտը։ Չէ։ Նոր գնաց, կարտում խանութը գնաց։ Ինչ ես ուզում, ասա ես անեմ։ Ոչ մի բան, ես հույր եք եկել, հարգավորա պատիվ տալ։ Վախաման, պապի ա է։ Հիմա գանքներս, ասում եմ ներս գանք։ Թողնում ես։ Այդ եք, համեցիք, կարող եք լրիվ մանգալ տունը։ Միասի պիտի պտտենք, քո սարքած տուննա, չէ։ Հա։ Դե բա պապական մեծ տունա, իրա հյուսյուներով, գնացինք։ Գիտես որ թվի, 60։ 60 թվի, թե 60 տարվա, սպասի։ 60 թվի։ 60 թվի տունահին։ Հա։ Են սյուներն էլ դու ես դրել։ Սյուները դու ես դրել։ Բոլորը։ Ես պատմական տունը։ Իմ ծնողների հետ էլի։ Հա, այն ժամանակ։ Ես որ ջահել եմ ելել, իմ ծնողների հետ այս շենքը կառուցել ենք։ Դե արի պապի ջան, արի տեսնենք։ Եկեք։ Արաֆով տեսնենք էլ։ Թող պատտվեն։ Լավ է պապի ջան, հլա կհասցնենք, արի նստի չհոգնես, արի։ Հե, ես էտ ամբողջ օրը նստած եմ էլ ըստեղ։ Սպասի ես էստեղ դնեմ։ Հելը նստենք, մի քիչ խոսենք։ Արի, նստի։ Աղջա, չի դերնաց։ Ասեմ, ուզում եմ պատմես, ոնց հասկանում եմ, դու ես գյուղը բոլորից լավ գիտես։ Այո։ Չէ։ Այո։ Դե պատմ։ 92 տարի է ես այս գյուղում ապրել եմ։ 92 տարի, հա։ Հələ ձերը դիր գլխիս, պապի։ Հա։ Ձերքը դիր գլխիս։ Իմ գլխին։ Վայ պապի ջան, միշտ առողջ լինես։ Այսինքն քիպել կողքդ նստեմ, որ լավ պատմես, ես էլ լավ լսեմ։ Դե պատմի։ Ինչ պատմի։ Դե ծնվել ես այստեղ։ Ճիշտ, այստեղ ես չէ ծնվել։ Աբա ո՞ր է։ Ահա։ Քանի երեխա եք եղել։ 5։ 5 երեխա։ Իմ մերը 5 երեխա ունեցել։ Մեկը շուտ մահացել է։ Հա։ Մեկը բանակա գնացել, հետ չի եկել։ 41 թվի պատերազմի ընթացքում։ Հա, չորս ծախ ծալամա ապրել են։ Դե փառք Աստծո։ 2 քիր եմ ունեցել, 2 ախպեր են կելել։ Են էլ մի աղբորս տունն են մյուսը։ Են կողմի վրա, հա։ Ես շարդավ կտինն են կողմի։ Հա, կտեսնեմ։ Ուհ։ Հետո բա ինչ է իր անում, հլը ճահել, երբ ամուսնացար, ոնց ամուսնացրեցին քեզ։ Ես գնացել եմ ծառայել։ Որտեղ։
Հադաղստան։ Հա, հետո։ Եկել 23 տարեկան եմ էլ։ Ճահել, ճահել։ Ահա, խապեցին, ամուսնացրեցին։ Ամուսնացել եմ։ Ոնց էր, հելը պատմի, սիրում էի։ Ինքն։ Թե ասացին էսա, բերել եք պիտի ապրել։ Բայց ամուսնուհետ երկար էլ չեմ։ Հա։ Նա հիվանդացել է։ Հա։ Խելքը կորցրել, եկել են իրա հորանք տարել։ Էհ։ Նորից եմ ամուսնացել։ Հալալ ակես պապի ջան։ 4 հատ երեխա եմ ունեցել։ Ահա։ Փառք Աստծո, սաղերն էլ մի տղես նոր մեռել է։ Աստված հոգին լուսավորի, պապ ջան։ Այդ հեռավոր ընկերներ։ Հա։ Հա, հա, լսել եմ, գիտեմ։ Հա, էլ ինչ ասեմ։ Հիմել ապրում ենք։ Թուրսա, թուրս երեխեքն են։ Ես տանը, երկու հատ աղջիկ ունենք մարդի ամուսնացրած։ Բոլորին տեղավորել ես, սիրուն, սիրուն։ Սիրուն, սիրուն։ Հա, դե լավ է, ամբողջ օր ինչ ես անում։ Ես դիվանի վրա էին պոզնեմ գնում ես։ Իստ եմ անիլ, ինչ կա անելու աղջիկ։ Ես բան չկա, չէ անելու, լրի ամեն ինչ արել ես տեղավորել։ Հա, ամեն ինչ, ամեն ինչ։ Բարմատներով որտեղից ես։ Արմատներով որտեղից ես։ Մեր գյուղից։ Հենց այստեղից, չէ՞։ Հա։ Կուրթանից։ Հորս փայ մայրը Գյարգյարից։ Ահա, հետո։ Հա, իսկ Պապայի կողմը։ Պապայի կողմն էլի, դե բայցի Գյարգյարը։ Դե ասում ես մորս։ Մորս ասի, չէ, մորս մի սառնոսախլու օրդիա, գիտես։ Չէ։ Չգիտեմ, պապ ջան։ Մորս կողմը սառնոսախլու է ցենել։ Այդ որտեղ, որ կողմերն անկնում։ Այն Կիևականից դես այդ ծարերը։ Հա, այն կողմի վրա է անկնում փաստորեն։ Տես, չգիտեմ, չէ։ Բայց Լոռին շատ սիրուն է, շատ սիրեցի, Կուրթանն էլ սիրեցի, այստեղի մարդիկ էլ։ Դե որ թե չգնաս ստիոն։ Մնամ էստեղ։ Հա, բայց ինչ։ Մնամ կողքդ կպահես։ Չէ, մի լավ տղա կգտնենք, հետո կապրես։ Չի լինի, պապ ջան։ Չի լինի, չէ, չի լինի, աղջիկս ինձ է սպասում։ Բա ես աղջիկ ունեմ։ Հա։ Բա ասում եմ Ռաֆոին ամուսնացնենք, որ էլի գամ։ Համաձայն ես։ Ոչ թե համաձայն եմ, ամենամենց ուրախը կլեմ, եթե Ռաֆոին կարենանք համուզայինք։ Պահանջում ենք, չէ։ Հա։ Վերջ, Ռաֆո, պապին իրա խոսքը ասել է։ Մի տղել, բացի դրան, մի թոր թորն էլ ունեմ, որ դրա պես էլ թե ամուսնանում չի մնացել ամուսնան։ Համբալություն են անում։ Հա, որ տտի չէր։ Սենց լավ տղերքը մնում են տանը։ Ահա։ Թաքուն, թաքուն։ Սենց չեղավ, Ռաֆո ջան, վերջ։ Պապին իրա խոսքը ասել է, կամ ես կոմ, կամ այն կոմ։ Չէ։ Մենք էլ պայմանավորվել ենք, էլի։ Մենք էլ ասել են, պապի ջան, հարսը հենց բերի, հարսի պարը ես եմ գալու բեմադրեմ։ Հա։ Հա, ես սիրուն պարում եմ, ասել եմ գալու եմ, հարսի պարը բեմադրեմ։ Ես էլ ռաֆիկ եմ ասնեմ խմբելու։ Ահա, ընտիրա։ Նենց որ Ռաֆո ջան, մենք լիքա անելիք ունենք, էլ չասես։ Չէ, ասում որ պապին երկար ապրի։ Ո՞, այդտեղ է, խելոք մնա։ Պապի, ես ինչեր ա ասում։ Ես էլ խոսում ա էլի։ Հետո այգում գործ չունես անելու, ես անեմ էլի պապի, մի բանով օգնեմ։ Ինչ ունես անելու, մի բանով օգնեմ, ուրախանա։ Ոչ, ուրախ, խնդրեմ, մտի այգու մեջ, սրդի… Արի մտնենք, տեսնենք ինչ կա, նայենք ինչ կա այգում։ Նայեցեք։ Դու չես գալիս։ Ես գիտեմ, որ բացի տերևը դա չկա, գալիս եմ, ինչ անեմ։ Դե լավ, որ չես գալիս։ Տարի տենց, անթյալ տարի, մի տող խնձորեր էլ, տարի ոչ մի ծառը բռնել, մենակ ես թուտ դա բռնել։ Պապի, այս տարի բոլորը ում հետ խոսեցի, գյուղում, սարում, բոլորը բողոքեցին, ասեցին բերք չի եղել, ինչից է։ Բերք անտարի տարի բերք չի ելել, թե թո ինչ ելել բերքին, կարտորը լավը, թորերը չափազանց լավը, խնդրեմ դռները բացանեմ, թորնին մտիկ արա։ Մտիկ կանեմ, էն ինչ թութակներ են երևում գունավոր։ Այդ էլ պուտուր երեխա ունենք, նրա փայն են, նրան են նվիրել, այսինքն մերն առել է բազարիցը բերել։ Հա, ով ա կերակրում բա։ Ես, մեր ընտանիքը։ Հա, բոլորը, դա ովոր, պատո, ով շուտ արթնանում է, ինքն էլ կերակրում է։ Հա, պապի ջան։
Ում գործ չունենամ, նայա կերակրեմ, ում գործ ունենամ, իրա գործն անեմ։ Պապի, սենց գլուխս որ դնեմ, ուսիդ կլինի։ Այ սենց, այս ուրիշ էլի պապի ջան, միտեսակ լավ աշատ։ Շատ ճիշտ։ Շատ ապահովա։ Ապահովա, իհարկե։ Սենց ուզում եմ նստեմ ու երազեմ։ Հա, ինչպես ուզում երազես բա։ Պապին, լավ բան է։ Պապին էլ տատին էլ։ Իրանք միշտ պիտի լինեն մեր կողքին, է ախր այ պապի։ Օ։ Պապիներն ու տատիները։ Չի հա, պապիներն ու տատիները թույլ մահանան, շուտ մահանան, որ ջահելները լավ ապրեն։ Չէ, պապի, ինչքան մեծանում ենք, իրանց կարիք ավելի շատ են զգում։ Ինչքան մեծանում են, մեծերը շշանում են։ Միշտ լավ եղի, պապի ջան։ Այսինքն ես էլ կգամ կարոտս կառնեմ։ Հա, խնդրեմ։ Մեր դռան դուռը, մեր տան դուռը բաց է։ Իմ հարսը էս գեղի քույրն է, բոլոր հիվանդացողնին կամ պահանջելողնին զանգում են, վազել է, գնում է գալի։ Հա։ Է, պապի ջան, միշտ լավ լինես։ Ես էլ գալու եմ։ Մենք ջահելնի։ Մենք էս ջահել չենք հասկանում, ասում եք, հետո ենք է հասկանում։ Չէ։ Հա։ Ջահելը լավ հասկանում է, լավ ապրում է։ Պապի է։ Որ մեն դանում է, էֆեկտ չունի նրա ապրիլը, օրինակ իմ ապրիլը, ոչ մի նշանակություն չունի։ Չէ, պապի ջան, հետը համաձայն չեմ։ Հաստատ հետը համաձայն չեմ, դուք այն աղն եք, այն համովն եք, որ մենք հետո ենք հասկանում, է, հետո ենք հասկանում, որ ինչքան ձեր կարիքը, ձեր խորհուրդների կարիքը ունենք։ Եթե կարենանք օգնենք։ Այնքան կյանքի մեծ փորձ ունեք, ինչ էլ ասեք, մեզ օգնում եք։ Այդ ուղակի ուշ ենք հասկանում։ Կյանքը դժվար է հասկանալ, ինչպես է անցնում։ Մհետ լավ, մհետ վալ, մհետ նեղ, մհետ կրզի գրմաղալի մեզ, մհետ երկարը սպասում ենք, թե գնաց էլ ազավակն ուսես, խիչ է կավ։ Պապի ջան, պաստորեն ապահով ձերքերում ես դու, հարսըդ կեզ լավ ատիրություն անում, պահում։ Չապը կորած լավ, ես գյուղում, հա, թենց մեծ պահող չկա, ինչպես իմ հարսն ինձ պահում։ Դե ապրի ինքը։ Ապրի, իհարկե ապրի։ Քո մի խոսքն էլ մեր համար աշխարհ արժեր, ապրե, շնորհակալ եմ շատ։ Դե լավ պապի ջան, քո ժամանակից շատ չեմ գողանում, պայուսակս կվերցնեմ։ Ավելի լավ է, սա ծորերը վերընկացեմ, լավես ծաղորը, մեզ խոսող չկա, բան չկա։ Հե նա էլի մի քիչ բլբլացի, հիմա գնա։ Եկ րոպե նստեք, մեր պրոստը խոսացեք։ Դբա լավը։ Դբա լավը գնացին ու ոմանք հետ եկան։Շնորհակալություն ենք հայտնում Կուրթան և Քյոլագերյան գյուղերի բնակիչների համբերատարության և հյուրասիրության համար։ Մասնավորապես հատուկ շնորհակալություն Աստծուն Լոռին ստեղծելու համար։ Դպա լավը։ Հաղորդման գործընկերն է դուջի ընկերություն։ Հաղորդման գործընկերն է արփինետ ընկերությունը։